Խորհրդային քարտեզներով սահմանազատման հարցը սկսեց շրջանառվել 44-օրյա պատերազմից գրեթե անմիջապես հետո, 2020 թվականի դեկտեմբերին, երբ Սյունիքում հայ-ադրբեջանական սահմանի ճշգրտման գործընթաց սկսվեց։ Գորիս Կապան մայրուղու վրա հայտնվեց բարի գալուստ ադրբեջան ցուցանակը։ Ճանապարհը փակ է, ընդհանուր մայրուղին փակ է։ Հենց այդ ժամանակ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազատության հետ զրույցում հայտարարեց, որ սահմանը պիտի որոշվի խորհրդային քարտեզների հիման վրա։ Այդ սահմանները ճշգրտում են խորհրդային ժամանակներում գոյություն ունեցած եւ այդ ժամանակներից գոյություն ունեցող քարտեզների հիման վրա։ Իսկ 2021 թվականի մարտին այդ ժամանակ փոխվարչապետ Տիգրան Ավինյանը հայտարարեց, որ Ադրբեջանի հետ սահմանին սահմանապահները ժամանակավորապես տեղակայվում են 1975-76 թվականների ռազմական քարտեզների հիման վրա։ Սահմանապահների տեղակայում է որոշակի տրամաբանությամբ քարտեզների 75-76 թվերի ռազմական քարտեզների տրամաբանությամբ, որոնք որ ժամանակավոր տեղակայումներ են, մինչև որ կլինի վերջնական դելիմիտացիան եւ դեմարկացիան։ Երբ 2021 թվականի մայիսին ադրբեջանական զինծառայողները ներխուժեցին նախ Սյունիքի մարզի Սև լճի տարածք, ապա առաջացան նաև Գեղարքունիքի վերին շորժայի Կութի Նորաբակի ուղությամբ, իրենց հետ նաև քարտեզ բերեցին, որով փորձում էին հիմնավորել, որ լիճն իրենցն է։ Ի պատասխան Հայաստանը հանրային հեռուստաընկերության միջոցով առաջին անգամ ներկայացրեց խորհրդային շրջանի ռազմական քարտեզներ, հիմնավորելով, որ լիճը ադրբեջանի տարածքում չէ։ 29 թվականի քարտեզն է, որը կրկին անգամ արտացոլվել է 69-70 թվականին հաստատվել է կարմիր գծով։ 2021 թվականի հոկտեմբերին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ևս հայտարարեց, որ սահմանային վեճերը կարող են կարգավորվել միայն խորհրդային քարտեզներով, որ պահվում են ռուսական գենշտաբում, առանց մանրամասնելու խոսքը որ թվականների քարտեզների մասին է։ Здесь, конечно, без участия России. Այստեղ հավանաբար մեզ որևէ մեկը պետք էլ չէ, բացի երկու կողմերից եւ Ռուսաստանից։ Ինչու՞, կան շատ պարզ պրագմատիկ բաներ, քարտեզները, դրանք գտնվում են ռուսական բանակի գլխավոր շտաբում։ Այդ ժամանակ առավել ակտիվացան քննարկումները, թե խորհրդային որ ժամանակաշրջանի քարտեզները պիտի կողմերը հիմք ընդունեն, 20-ականներինը թե 70-ականներինը, նրանք, որոնք իրավական հիմք ունեն, հայտարարեց Փաշինյանը։ Դելիմիտացիայի համար պետք է օգտագործվի այո խորհրդային միության քարտեզը, որը որ թվականինը մենք ասել ենք այն քարտեզը, որը իրավական հիմք ունի, մենք պետք է խորանանք իրավական հիմքերի մեջ։ Պաշինյանից մի քանի օր անց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարեց, որ միակ իրավական հիմք ունեցող քարտեզը 20-ականների քարտեզն է։ Առաջին խորհրդային միության տարիների առաջին դեմարկացիայի գործընթացը հենց 20-ականներին է սկսվել, 26-27-ին, որ ավարտվել է 29-ին, և դրանից հետո քարտեզները հետագայում ձևավորված քարտեզների հիմքը եղել է հենց այդ թվականների քարտեզը։ Ու չնայած 20-ականների քարտեզների մասին այս հայտարարություններին, արդեն ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու համատեքստում, երբ հարց տրվեց, թե որ սահմաններով է Հայաստանը պատրաստ ճանաչել ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ 1975 թվականի քարտեզների, որոնք ներառում են Արցախն ու անկլավները։ Մենք ասում ենք ամբողջ սահմանագիծը մենք պատրաստ ենք ընդունել որ թվականի քարտեզներով 1975 թվականի քարտեզներով։ Իսկ ինչ է հայտնի խորհրդային ժամանակների քարտեզների մասին։ Այսպես կոչված ադրբեջանական անկլավների մասով հայտնի է, որ խորհրդային շրջանի ավելի վաղ քարտեզներում ադրբեջանական անկլավներ Հայաստանում չկան։ Այստեղ ներկայացած է 1929 թվականի քարտեզը, փաստացի սա առաջին սահմանազատման հիման վրա տրված քարտեզն է, եւ այստեղ կան մի քանի հատկանշական փաստեր։ Առաջինը, որ Հայաստանի տարածքում չկան անկլավներ եւ Արտաշը նույնպես անկլավ չի, միացված է Հայաստանին։ Երկրորդը, որ Արցախը եւ Հայաստան ունեն միացման կետ։ Խորհրդային ավելի ուշ շրջանի քարտեզներում արդեն Հայաստանի տարածքում 3 կղզյակ է ուրվագծվում, 2-ը Տավուշում, որոնց միջոցով անցնում է Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհն ու ժամանակին դեպի Ադրբեջան տանող ուղին, եւ Արարատի մարզում գտնվող Տիգրանաշենը, նախկին Քյարքին, որ նստած է Սյունիք եւ Իրան տանող մայրուղու վրա։ Երբ որ տեսնում ենք արդեն էլի նույն մեծ խորհրդային հանագիտարանի 1960-ական թվականների հրատարակությունը, այստեղ արդեն առկա է անկլավներ եւ միացումը արդեն, այո, Արցախն արդեն մեզ մոտ անկլավ է, նույն Տավուշի հատվածում ունենք 2 անկլավ եւ Քյարքիում ունենք անկլավային տարածք։ Եվ նույնը կրկնվում է արդեն 70-ական թվականների քարտեզում, սա նույնպես մեծ հանագիտարանի
քարտեզը եւ վարտ տեսնում ենք որ այստեղ արդեն անկլավները առաջացել են։ Սա նշանակում է որ անկլավային տարածքները ձևավորվել են խորհրդային միության գոյության ընթացքում։ 70-ական թվականների քարտեզներով ըստ մասնագետների արդեն Հայաստանի տարածքում երևում են ադրբեջանական անկլավները, բայց հայկական են Սոտքի եւ Սև լճի տարածքները, որտեղ ադրբեջանցիները ամրացել են 2021 թվականի մայիսից։ Եթե կողմերը համաձայնում են սահմանազատումն անել 1975 թվականի քարտեզով, ապա անկլավների հնարավոր փոխանակումից բացի ադրբեջանական զորքը պիտի դուրս գա առնվազն Ջերմուկի, Սոտքի, Սև լճի շրջակայքում օկուպացրած տարածքներից։ Բաքվից սակայն այսօր հայտարարեցին, թե 1975 թվականի քարտեզին վերջնական համաձայնություն չեն տվել։ Ավելին, Բաքուն պնդեց, թե մեջբերում եմ սահմանազատումը պետք է լինի ոչ թե հատուկ ընտրված քարտեզի հիման վրա, այլ վերլուծությունների եւ իրավական նշանակություն ունեցող բոլոր փաստաթղթերի ուսումնասիրության։ Թե ինչ է ենթադրում այդ վերլուծությունը եւ ովքեր են դրանով զբաղվելու, Բաքուն չի հստակեցրել։